Մենք շարժում ենք առաջ լավ տրամադրությամբ, հատկապես այս հարցազրույցը հատկապես ինձ համար լինելու է շատ կարևոր, որովհետև հուսամ եւս մեկ անգամ որ այո, լինի ճակատագրական ու իմ մոտ ինչ-որ բան փոխվի հանդեպ կենթանական աշխարհը, որովհետև շատ սիրում եմ կենթանիներին, իսկապես ժամերով կարող եմ նայել նրանց վարքագիծը, նրանց ստեղծած ընտանեկան կյանքին, ինչու ոչ, բայց ամեն դեպքում չեմ կարողանում դիպչել։ Հիմա տեսնենք ինչ կփոխվի եւ ինչի շուրջ են խոսելու։ Այո, քանի որ մենք շատ անկեղծ ենք սիրելի հեռուստադիտողներ, զրույցը սկսելուց առաջ, երբ մեր հյուրի հետ խոսում էինք, Հայկը պատմեց, թե կենթանի տեսնելիս ցայտնոտի մեջ է ընկնում, շատ սիրում է, երբեք չի վնասի, բնականաբար բարի Հայկը իհարկե, բայց չգիտի թե իր հետ ինչ է կատարվում, երբ կենթանի է տեսնում կամ առավել ևս կենթանին դիպչում է ոտքերին։ Հիմա կփորձենք միասին հասկանալ, ես վստահ եմ, որ միայն Հայկը չունի այդ խնդիրը մեր հյուրի հետ, բոլոր շերտերին կանդրադառնանք հիմա ինչ կապված է կենթանիներին։ Հրանց Արք հիմնադրամի տնօրեն Հրանտ Դավոյանի հետ ենք այսօր զրուցելու մեր հյուրը, հենց կենթանասեր, կենթանապաշտպան, կենթանաբան, շարունակենք, բարև ձեզ, բարի գալուստ մեր տաղավար, շատ ուրախ եմ, որ կենթանի չեք բերել այսօր ձեզ հետ, օրինակ փոքրիկ կատու բերեք, այսպես շոյելով նրան սիրելով հարցազրույց անեինք, որտեղ գուցե չգիտեմ ինձ հետ ինչ կկատարվի, դրա հարցի պատասխանները ես կիմանամ, բայց հիմա անոնսի կարգով, մեր սիրելի հյուրը, բարեկամներ, Հրանտ Դավոյանը, իր տանը հարակից տարածքում խնամում է 40 կատու և 9 շուն, երկար տարիներ ապրել է Միացյալ Նահանգներում, այնտեղ սովորել է անաստաբուժություն, զբաղվել կենդանիների բուժմամբ, ստեղծել հիմնադրամը, որն օգնում է խնամքի կարիք ունեցող կենդանիներին, ապահովում կացարանով և սննդով։ Իհարկե այս թիվը կենդանիների կարծիքով փոխփոխվում է անընդհատ, չի կարող, որովհետև հիմա արդեն 60 կատու են, մոտ 14 շուն իմ ուրեմն տանը, դե որթեգրվում են, նորն են գալիս, այսպես ասած, այո։ Հրանտ, մինչ կանդրադառնանք բուն թեմային հիմնադրամի գործունեությանը, եկեք Հայկի խնդրին այսպես մի փոքր ընթացք տանք, որովհետև նրա նման կարծում եմ էլի կլինեն մարդիկ։ Դա ֆոբիա չէ, ինչպես հասկացան, որովհետև ինքը չի վախենում, պարզապես ինչ որ ներքին դիմադրողականություն է լինում, իրենց կենդանի։ Դա իր օրգանիզմի, օրինակ մարդկանց մոտ ոնց է, ասենք, ալերգիան կարա տարբեր ձև, հա, ուրեմն ցուցաբերվի, դա կարա դուրս տա ինչ որ խնդիրով։ Հայկի մոտ դա ինչ-որ ներքի խնդիր է, որը կենդանին դիպչելու ժամանակ իր օրգանիզմը փորձում է պայքարել դրա հետ, ու դա ֆոբիա չէ, այլ ինչ-որ ալերգիկ ռեակցիա է ստանում։ Եվ Հրանտ, դա հանդիպել եմ, շատ եմ հանդիպել, էլի, որը կարող է լինել նույնիսկ ժառանգական, որովհետև վստահ եմ, որ այո, դա հիմնականում ալերգիաներն են, հիմնականում կարա ժառանգապար, բայց ձեր խնդիրն է ժառանգապար լինում, այո։ Ցավոք դուք երրորդ դեպքն է, որ Հայաստանի Հանրապետությունում, արդեն ես գիտեմ, էլի, բայց Միացյալ Նահանգներում է կա։ Եվ ո՞րն է լուծումը այս դեպքում։ Գիտենք ֆոբիաների դեպքում պետք է ընդառաջ գնալ վախին, հաղթահարել, իսկ այս դեպքում։ Այս դեպքում չեմ կարող ասել, որտեղ փորձել ենք իմ հետ ծանոթներին, բայց չի ստացվում։ Անբուժելի է։ Ամեն դեպքում կարծում եմ հոգեբանությունը, որովհետեւ ես լսել եմ, որ ալերգիայի տեսակներ կան, որ հոգեբանության դու կարողանում ես հաղթահարել դա, եթե հստակ դա ֆիզիոլոգիապես քո մոտ չի արտահայտվում, այսինքն ուտելիքից, դեղորայքից ալերգիան դա հստակ է, դու գիտես, որ դա չես օգտագործում և վերջ։ Սա լսել եմ էլի, որ ավելի շատ հոգեբանական է, և դու ինքդ մինչև չաղթարես և պատրաստ չլինես, դրան հաշտու համերաշխ չես լինի։ Օրինակ մեր հիմնադրամի փոխտնօրենը ուներ այսպես ալերգիա կատնեց, որը դուրս էր տալի, բայց ինքը փորձեց հոգեբանական, հա, ասենք ինչ-որ առանց դեղորայքի, ուրեմն հաղթահարել, ու հաղթահարեց։ Մարմինը արդեն թելադրում է։ Այո, ոնց ասեմ, ուրեմն իմունիտետ է ձեռք բերում, այսպես ասած, ու օրգանիզմը սկսում է արդեն նորմալ, բայց ձեր դեպքում չենք փորձել, էլի, բայց կարող ենք փորձենք, եթե ինչ-որ։ Ինչու՞, հետաքրքիր դեպք իմ հետ կապված ձեր պրակտիկայում։ Այո, մենք ուսումնասիրում ենք, ուսումնասիրում ենք առարկա Հայկ Պետրոսյան։ Հրանտ Արք հիմնադրամ, Հրանտ, երբ հիմնադրվել, ինչ նպատակով, ինչ գործունեություն է ծավալում։ Նայեք, ուրեմն մանկուց դեռ ես 7 տարեկանից ուրեմն ունեցել եմ իմ կենդանին, ուրեմն փոքր վաղտվանից կենդանիներին այդպես կերակրել, իմ ծնողների օգնությամբ նաև բուժել ենք։ Հիմնական շուն և կատու։ Հիմնական շուն և կատու, մեր որտեղ մեծացել եմ, այդ ուրեմն տարածքում 2003 թվական, երբ գնացի Միացյալ Նահանգներ, ակտիվ ուրեմն կամավորական աշխատանքներ էի կատարում կենդանիների ուրեմն կացարաններում, Միացյալ Նահանգներում, ու դե օգնում էի նաև այստեղ կենդանիներին, 17 թվին ուրեմն գաղափար ծագեց, մենք մեր ընտանիքով ստեղծենք այդ կենդանիների հիմնադրամ, որ կարողանամ ավելի ակտիվ օգնեմ
te Միացյալ Նահանգներում, թե այստեղ, քանի որ Միացյալ Նահանգներում չկան դրսի կենդանիներ, մենք այնտեղ անում ենք օգնությունը որդեգրման, ժամանակավոր խնամակալության, որը բերում է կենդանիներին, տուն ժամանակավոր խնամում ենք ու որդեգրման տալիս։ 17 թվի ձեր հիմնադրամը բացեցինք, դե արդեն Հայաստանն էլ է օգնում, հա, ունեի կենդանիներ ժամանակավոր խնամակալության, դրսից փրկած, եւ 19 թվին վերադարձա Հայաստան, այսպես ասած, գնում գալիս եմ, այլ դա հիմնական, քանի որ կասեմ, որ կենդանիներս բերեցիմ, երեք շան այնտեղ հետս բերեցի, ավելի մեծ մասամբ ստեղ եմ մնում, քան այնտեղ, ու ստեղ ակտիվ գործունեություն սկսեցինք ծավալել, ուրեմն անտուն կենդանիների խնդիրներով, ասենք շտապ օգնության, որը մեծ քանակությամբ կենդանիներ կան, որոնք ասենք վնասվում են, ուրեմն մեքենաների տակ, ասենք ինչ-որ տրավմաներ հիվանդանում են, ոչ միայն օթևան, այլ նաև ուժվում են կենդանիներ, միանշանակ, միանշանակ, մեր հիմնադրամը ունենք մենք թեժգիզ, մեզ ուրեմն գնում են, զանգում են, ուրեմն Facebook-ն հարթակով, հեռախոսահամարներով, տարբեր ուրեմն Հայաստանի Հանրապետության տարբեր տեղերից, որ կենդանին ասենք վնասվել, անկել է մեքենայի տակ, կամ ասենք դաժան վերաբերմունք ասենք կրակել են, մենք ամիջապես տեղափոխում ենք կլինիկա, կենդանիները բուժվում են, որ կենդանին ի վիճակ կե բուժվել ստո հետ վերադառնա տարածք, վերադառնում է տարածք, որը հնարավոր չի որ ապրել, ասենք ուրեմն դրսի պայմաններում կացարաններում են մնում, ու որթեգրումել ենք, որթեգրումումն էլ արդեն ոնց որ ավելի ակտիվ լինում խառնուրդների, չեմ ասում ցեղատեսակ, որովհետև խառնուրդը ցեղատեսակների ուրեմն մի քանի ցեղատեսակի խառնուրդ է, եւ մարդիկ փորձում ենք ուրեմն քարոզել մարդկանց, որ ոչ միայն ցեղատեսակի շունն է լավ, այլ նաև խառնուրդ շունը կարող դառնալ լավ ընտանիքի անդամ, լավ ընկեր։ Հրանտ, գիտենք, որ մեր հասարակությունը երբեքված է հատկապես թափառող շների այդ հարցի մասին խոսելիս, ունենք ծայրահեղ կենդանասերներ եւ հակառակ կողմում կան մարդիկ, որոնք պարզապես չեն հանդուրժում եւ պատրաստ են ամեն քայլի նրանց չտեսնելու համար։ Մեր երկրում ինչու են այդքան շատ թափառող շները վերջապես, իսկապես կացարանների պակաս կա, թե օրեցօր շատանում են այն տերերը, որոնք պարզապես չեն ուզում պահել իրենց կենդանիներին եւ դուրս են անում տանից։ Փոքրիկ լրացում հարցին, եւ վստահ ենք, որ մեզ թվում են թափառող շները, բայց արդյոք պատկան մարմինների կողմից այսօր լիարժեք արվում են այն քայլերը, որ ամեն դեպքում թափառող շները երեխաների կամ թեկուս հասարակության համար լինեն լիարժեք անվտանգ, որովհետեւ ամեն դեպքում դեպքերի բերումով տեսել ենք իրավիճակներ, երբ ագրեսիվ դրսևորումներ են ունեցել թափառող շները եւ այլն եւ այլն։ Եվ երկկողմանի են այդ ագրեսիվ դրսևորումները, եւ մարդուց շանը եւ հակառակը։ Այո, մենք ունենք մեծ, մեծ եւ լուրջ խնդիրը թափառող կենդանիները։ Ուրեմն թափառող կենդանիները ոչ թե միայն տերերով մարդիկ ուրեմն դուրս են հանում շանը եւ դրանով ուրեմն շատանում են կենդանիները, այլ նաեւ ստերճացումը չի արվում։ Ստերճացումը մեր մոտ պետք է Հայաստանի Հանրապետությունում ստերճացումը պետք է լինի ուրեմն մասսայական ու շարունակական։ Բայց արվեց, չէ, այնի չէ, պայն։ Չէ, արվեց, բայց քան դա քանակը չի ապահովում ու շարունակական չի, օրինակ ասենք մարզերում հիմնականում անում են ստերճացում 100 շան, ասենք ինչ որ ծրագրով 100 շան ստերճացում, բայց դա բավական չէ, պետք է բոլորը, ասենք ոնց որ Երևանում արվում, թափառող կենդանիների ուրեմն կենտրոնում շարունակական ստերճացում արվի։ Ցավը նաև որ նաև մարզերից բերում են ուրեմն ձագեր ու Հայաստան Երևանի տարբեր տեղերում արկղով է, ասենք վերջերս այդ հենց երկու օր առաջ բերեցին 13 ձագ Թումոյի ուրեմն այդ շների համար նախատեսված այգում արկղներով դրեցին, դեռ միշտ բերում են։ Դրա համար ուրեմն մեր հիմնադրամը պայքարում է պոպուլյացիան ուրեմն կարգավորելու հետ կապված, մեր հիմնադրամը ուրեմն սեպտեմբերից հայտարարեց ստերճացման ծրագիր, որը թույլ է տալիս մաչելի գնով ստերճացնել թե տան, թե դրսի կենդանիներին։ Սա ուրեմն նախ կոգնի պոպուլյացիան ուրեմն նվազեցնելու եւ նաեւ մեր հիմնադրամը աշխատում է ուրեմն մարդկանց հետ ուսուցողական աշխատանքներ տանելով, թե ինչպես պաշտպանվել կենդանուց, ինչ անել, որ կենդանին ասենք չհարձակվի։ Այո, մենք փորձում ենք մարդ եւ կենդանի հարաբերության այդ բալանսը պահել։ Այո, կան մարդիկ, որոնք
վախենում են շունից, դա նորմալ է, որովհետև մարկա չի վախենում, մարկա վախենում է, ու մենք չենք կարող ասել, գիտես ինչ, մի վախեցի, որովհետև եթե ասենք երեխա է, 7 տարեկան, ասենք դպրոցից գալիս է ու մի փոքր պրովոկացիա կարա ասենք շներին շարժում, ինչ որ պրովոկացիա անել շներին, որը ոչ դիտմամբ, ոչ դիտմամբ, այո, դա նորմալ չի, ասենք երեխան ուրեմն չեն կարա ասենք, գիտես բալուջան, մի վախեցի, որովհետև 7 տարեկան, 10 տարեկան երեխան կարա վախենա կենթանուց, իսկ մեկ անգամ հարցակումից հետո դա անդառնալի արդեն ամբողջ կյանքում վախենալու, միանշանակ, միանը, դրա համար մենք նաև դեռ 19-20 թվականին քաղաքապետարանին խնդրեցինք, որտեղ կա ասենք շներ, որոնք ցուցաբերում են ագրեսիվ վարք, որը կարա լինի ասենք գնդակ խաղալու, ցեծանիվ քշելու, հարցակվի երեխաների վրա, այդ շներին կացանային պայմաններ, կացան տեղափոխել եւ պահել կացանային պայմաններում, որ միուս այն հանգիշները չտուժեն, որովհետեւ մենք շատ դեպքեր ունենք, որ մի շան պատճառով տուժում են ասենք մի քանի շներ, որովհետեւ այն տրամադրվում են ուրեմն մնացածի դեմ։ Մենք փորձում ենք նաեւ մարկանց սովորացնել, այո, որ ունենք մեծ խնդիր, մենք էլ չենք ուզում, որ դրսում լինի թափառող կենթանի, բայց մենք ուզում ենք ուրեմն մարկային ձևով այդ ամենը լուծել, ու դա ստեղ հիմնական առաջնայինը դա ստերճացումն է, քանի որ ոչ մի երկիր, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Եվրոպան այսքան շներին չեն կարող կացանային պայմաններում պահել, դա ահռելի ծախս է, ու ոչ մի երկիր դա չի կարող իրան թույլ տալ, քանի որ բայց ինչու այդ ձեր նշած տեղերում այդքան չկան թափառող կենդանիներ։ Ուրեմն այդ հարցը ասեմ, Միացյալ Նահանգներում միջև հիմա կա ուրեմն քնացման, հա, այդ պետական կացարաններում, երբ որ շունը հայտնվում է պետական կացարանում, տալիս են երկու շաբաթ ժամանակ, կամ տերը հայտնվի, կամ ինչ որ հասարակական կազմակերպություն վերցնեն, կամ շները քնեցվում են, որովհետև այնտեղ Միացյալ Նահանգներում են, դաժե ես ասենք երկար տարի այնտեղ կամավորությունում այդտեղ աշխատել եմ, ֆինանսական ռեսուրսներ չունեն պահելու։ Դրա համար մենք հիմա ստեղ ուզում ենք ուրեմն ընդունենք այդ մոդելը, որ մարդը սովորի ապրել կենթանու հետ, քանի որ մենք ունենք այդ խնդիրը, բայց կենթանուն չվնասի, բայց դա էլ գալիս է ուրեմն ուսուցողական աշխատանքներ տանել, որ մարդկանց ասել, որ գիտեք ինչ կա, մի վնասեք, ասենք մի փորձեք, որ կենթանին ասենք ագրեսիվ վարքակի չդերսավորի, որովհետև երբ որ կենթանու խփում ես, բան ես անում, կա վախի ագրեսիա, որ կարա վախի ագրեսիայից ուրեմն կենթան, կա տարածքային ագրեսիա, օրինակ դեպքեր աղել, որ մենք գնում ենք, շունը շանը կերակրում են, ու շունը այդ տարածքը ոնց որ անում է իրանով, ու ինքը չի թողում այդտեղ մարդ անցնի կամ մտնի, բայց դա նորմալ չի, որովհետև այդ եթե ասենք շանը ուզում ես տարածքը պահող շուն ասենք ոնց որ իրան վարժեցնել, դա արդեն պետք է հատուկ վարժեցնել, որ շունը հասկանա, դա իր տարածքն է ու վեր, բայց դա դեռ չի արվում են այդպիսի աշխատանքները, ես չի արվում, դրա համար երբ որ ասում են շունը տարածքում ինքը տարածք է պահում, բայց դա հասական տարածք է, դա շունը պետք չի որ ինքը դա պահի, ու մենք պետք է դասյարակել փաստորեն նաև շներին, շներին, այո, բայց քանի որ մենք ունենք շատ մեծ ուրեմն պոպուլյացիա, մենք չենք կարող, ու դեռ ռեսուրս չունենք, որ գնանք բոլորին դասյարակենք, ու դասյարակելը դա չեն կարող անել փողոցում, այդ տիպի կենթանները պետք է կացանային պայմաններում բնակվեն, չեն կարող դրսում, որովհետև նորից եմ ասում, շատերը կան, ու ես գիտեք, մեկը կա սիրում, մեկը կա չի սիրում, ու մենք չենք կարող ասել, գիտեք, ինչ է դուք պետք է սիրեք կամ կերակրեք, մեծ խնդիր ունենք, երբ որ կենթանասերները, ես իրանց կոչում անադեկվատ կենթանասերներ, երբ որ իրանք ուրեմն կերակրում են կենթաներ շքամուտքերի մոտ, մանկապարտեզների տարածքում, հիվանդանոցների տարածքում, կենթանին մեղավոր չի, քանի որ իրանք կերակրում են, այդտեղ կենթանները գալիս են, ու սովորում են արդեն սովորում են, եւ այդ տարածքը անում են իրանցով, որ դա իրանց տարածքն է, ու ավելի տարածքային իրենց մոտ կարող ագրեսիա առաջանա։ Դրա համար ես միշտ, երբ որ գնում եմ տենց ահազ անգերով, ես խնդրում եմ մի կերակրեք շքամուտքում, որովհետև դուք ապրում եք այդ շքամուտքում, դուք սիրում եք, կերակրում եք, բայց այդտեղ կան մարդիկ, որոնք վախում են եւ չեն ուզում, որ հավաքվեն կենթանիները այդտեղ, ու վա, եթե մարդը վախենում է, ադրենալինը իրենց մոտ սկսում է արտադրվել, շունը դա զգում է,
da cara provocația anel, și anel vor, asta nu știți băi, ceva care hața. Avelor agresiv. Aia, aia, ba da, da, când hai mega vor ce, da mega vor în martic, vor un, cine aspectă voci care tacă bar, ba să hal varcând de se vorum, uite când hai nun să ures numele vad varci. Ես ամեն մեջ ուրախալի մի բան կա, որ շնորհիվ ձեզ ու հիմնադրամի ամեն դեպքում կա ճիշտ կառավարման մոդելը, հիմա կամաց-կամաց մեծ ու փոքր քայլերով կգնանք առաջ ու ի վերջո կփորձենք գոնե ինչ-որ չափով լուծում տանք այս ամենին, որպեսզի խուսափենք բոլոր հնարավոր տարբերակներից, բայց ժամանակի մեջ տեղավորվելու համար այն տեղեկության մասին ցանկանում խոսենք, որ կապված է հատկապես տան կենթանիների չիպավորման հետ, որպեսզի տերերը լիարժեք կրեն պատասխանատվություն. Ընդհանուր առմամբ կա նման իրականություն, թե սա պարզապես էլի եւ հարկային դաշտ պետք է բերվեն։ Նայեք, ուրեմն բոլոր զարգացած երկրներում դա կա։ Նաեւ ապրելով Միացյալ Նահանգներում ունենալով 3 շուն, բոլորը ուրեմն չիպավորված են, բոլորը համանքի հետ գրանցված են, գրանցես համակում, տարեկան դու վճարում ես ուրեմն գումար այդ ամեն կենթանու համար, ու այդ գումարը ոնց որ օգնում է պետական կացարաններին, օգնում է ուրեմն կենթանու այդ այգիների հետ կապված, ցավոք դա նաև լուրջ խնդիր է, երբ որ ասենք լինում է արտակարգ իրավիճակներ, որ մենք շատ ենք ունեցել, որ մարդը ապրում է բնակարանում ու չգիտեն քանի կենթանի կա, ու ասենք արտակարգ դեպքերում երբ որ պետք է ուրեմն այն տարհանեն, գնում են ուրեմն ասենք ոստիկանությունը, բայց չգիտեն այդտեղ կենթանի կա, թե չէ անպատրաստ են։ Ես գտնում եմ բոլոր տան կենթանները, պետք է գրանցված լինեն, պետք է չիպավորած լինեն ու ամենակարևորը կատաղության պատվաստումը ստացած լինեն։ Քանի որ մենք ունենք խնդիր առնետներ կամ ասենք պարտադիր, պետք է եթե զարգացած երկրներում եթե չկա կատաղության պատվաստում, այդ մարդը տուգանվում է, այդ մարդուն չեն ընդունում ոչ մի ուրեմն անասնաբուժական կլինիկաներ, ոչ մի ասենք ինչ-որ ծառայություններ, ասենք հիրանոց կամ բան ինչ-որ տան չեն ընդունում, որովհետև կատաղության պատվաստումը պարտադիր է, աստղ չարի ձեր, երբ որ ինձ կծեց ինչ-որ մեկին, այդ մարդը ստիպված պետք է գնա սերսկումներ ստանա, այսինքն չունի կատաղության վակցինացիա։ Հրանտ, իսկ այս դեպքում չկա մտավախություն, որ հարկերից խուսափելու համար տերերը դուրս կանեն պարզապես, տեր չեն կանգնի իրենց կենդանիներին, արդյունքում նորից կունենանք մեծ թիվ ավելի թափառող շներ։ Գիտեք ինչ, եթե այդ մի փոքր գումարի համար ես չգիտեմ ինչքան առաջնահատեսված էր տարեկան 5000, եթե այդ 5000-ի համար պետք է կենդանուն տանի դուրս գցի, ուրեմն ավելով այդ կենդանուց հրաժարվի։ Թիվը իհարկե եթե հասանելի լինի բոլորին, հասկանում եք, ասենք եթե այո, եթե այդ գումարի համար պետք է իր տան կենթանոց հրաժարվի, ուրեմն պետք է ինքը կենթանի չպահի։ Այս ամեն ինչից շատ կարևոր մի եզրահանգման են գալիս, որ ամեն դեպքում բարեկամներ, յուրաքանչյուրս պետք է հաշվի առնենք, որ եթե ձեռք ենք բերում ընտանի կենթանի պահելու այդ ցանկությունը եւ ձեռք ենք բերում կենթանի, ապա պիտի հաշվի առնենք, որ եւս մեկ կենթանի շունչ է բնակվում քո տանը եւ դու պարտավորություն ես զգում, հատկապես այն դեպքում, երբ որ դու գործում ես ոչ բանական էակի հետ, հա, նա շունը նա ունի բնազդ, ասենք երեխա ծնվում է, թե ասենք մարդիկ ապրում, գրանցվում են, չէ՞, տվյալ հասցե։ Իհարկե։ Դա նորմալ է, իզեթ մենք եթե ուզում ենք գնալ ուրեմն առաջ, մենք պետք է այդ ամենը անենք, բայց քանի որ դեռ հենց այդ, այս ինչպես ասեմ, մենտալիտետը հենց չկա, մարդիկ չեն ուզում դաժե գրանցել։ Հետո կա օրինակ օրենք Միացյալ Նահանգներում, ասենք քանի քառակուսի ուրեմն բնակելի քառակուսում քանի կենթանի դու կարող ես փայլել։ Այստեղ դեպքեր կա, որ մենք մտնում ենք մեկի տուն, ասենք 30 քառակուսում ես պահումա 10 քանի հատ շուն, հա, ու դա արդեն բնակելի ու շենքերում դա նորմալ չի։ Դա կենթանասիրություն չի, դա կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունք է, դա ուրեմն անհարգալից ուրեմն վերաբերմունքը հարևանների հետ կապված, որովհետև այդքան կենթանի բերել լցնել տենց փոչուր տարածքում, դու չես կարող խնամքը ապահովես, ցայ պետք է վերահսկվի։
Ինչ վերաբերում է դաժան վերաբերմունքին, եկեք նաև անդրադառնանք, շատ հպանցիկ չեմ ուզում շատ խորանանք, ինչպես ասում են այդ թեմայի մեջ, տհաճ է, բայց հասուն տղամարդը երբ կատվին էր տանջամահանում, իհարկե այդ բողոքի ալիքը սոցցանցերում հատկապես ահռելի էր, բայց եկեք իրավաբանորեն հասկանանք, բացի այն բարոյական տեսանկյունը, որ լուտանքներ թափվեցին բնականաբար տեղին այդ տղամարդու գլխին, բայց ունենք մենք օրենքով սահմանված որևէ տուգանքներ, տույժեր, կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունք ցուցաբերած մարդկանց նկատմամբ։ Միանշանակ ունենք 307 հոդվածը նախատեսված է կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունքի, որը այս գործով նաև հարուցվեց 307 հոդվածի երկրորդ մասով, երկրորդ կետով ունենք, բայց քանի որ դեպքեր լինում են, երբ որ ասենք ոստիկանությունը գործը հարուցվում է, գնչական արդեն այնտեղ գործը ուրեմն չեն հարուցում, որովհետև դեռ համակարգը այսպես լավ չի աշխատում այս սիստեմը, այս առաջի դեպքերից էր, որ կալանավորվեց դաժանություն կատարողը, առաջին դեպքերից էր, երբ հանրայնացվեց, որովհետև նման դեպքեր շատ են լինում, հանրայնացվեց չէ, որ կալանավորվեց, կալանավորվեց, որովհետև Տիկին Պողոսյանի հետ միացյալ ուժերով, դինգոյ ներկայացուցիչ Գոհարի հետ մենք փորձեցինք ուրեմն հաղորդում տալ, եթեր անել ու կոչ անել մեր իրավական ուրեմն կառույցներին, որ անհապաղ բերման ենթարկել, ու շնորհակալություն մեր գլխավոր դատախազությանը, որ անմիջապես իր վերահսկողության տակ այս անձը ուրեմն կալանավորվեց։ Դեպքերը շատ են, դեպքեր շատ կան, ես մի քանի դեպքեր ունեմ, դեռ ընթացքի մեջ է, բայց ուրեմն գործեր դեռ չի հարուցվել, բայց նաև մենք ունենք օրենք, բայց մեր հասարակությունը սովոր չի այդ օրենքը ուրեմն ճիշտ օգտագործել, քանի որ բազմիցս զանգում են մեզ, ասում են գիտեք ինչ, կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունք, հա, մենք ասում ենք գնացեք դուք հաղորդումը տվեք, մենք ձեր հետ կմիանանք արդեն, որ ընթացքը շարունակվի, բայց մեր հասարակության մեջ այդ մենտալիտետը կա, որ ես հա, որ մենք գործտվող չենք, ես այդ աղջիկը չեմ, որ գործտամ, ես այդ տղեն գործ չեմ, տղեն չեմ, որ գնամ գործտամ, եթե օրենքը կա, բայց մենք չենք աշխատացնում այդ օրենքը, չի աշխատի օրենքը։ Եթե կարծում եք խորքային հարցը արդեն, չասենք տասնակ, արդեն հարցը։ Եվ խոսքը բոլոր կենթանիների մասին է, չէ՞, վերաբերում է բոլոր կենթանիներին, կապ չունի թե։ Չէ, այս օրենքը վերաբերում է հիմնականում ուրեմն տնային կենթանիներին, ուրեմն վայրի կենթանիներին եւ հա, խոշոր եւ ջավունեն առանձին են, այո, սա տնային կենթանիներին շուն կա, բարձր վայրի կենթանիներ, որ բռնեն խոշտանգեն, դա էլ արդեն քրեական գործ։ Եվ որևէ հետաքրքիր բան պատմեք, որը մենք գուցե չգիտենք շների կյանքից։ Օրինակ, ինչպես առաջին հերթին նախ ինչպես չվախենալ շներից, արդյոք շները իսկապես հասկանում են դիմացինի տրամադրությունը, մենք լսել ենք, չէ՞, դուք էլ ասացիք, որ երբ վախենում ես, ժողովրդի մեջ էլ այդ խոսքը կա, վախենում ես, շունը զգում է։ Ինչպես է շունը զգում։ Եվ արդյոք ճիշտ է այն միտքը եւ գործողությունը նաեւ, երբ շան կողմից ագրեսիայի դրսևորում ես զգում, դու ինքդ էլ պետք է լինես չորեքթաթ վիճակում, որպեսի շատ ավելի ապահովված լինես, բազմիցս լսել եմ ես այս ամենը։ Ես այդպեսի բան չեմ լսել։ Եկե չեք լսել։ Չէ, ուրեմն ասեմ, ուրեմն ես ես գիտեմ, որ գորիլաների հետ է այդպես, եթե պատրաստվում է գորիլան հարցակվել, պետք է մեռած ձևանաս։ Դե չգիտեմ։ Այդ դրամասը մա չորեքթաթ կանգնել ես, ասենք առաջ անգամ լսում։ Ուրեմն շների հետ, ուրեմն երբ որ տեսնում եք ագրեսիվ շուն, ուրեմն առաջինը բանը պետք է ուրեմն չվազել։ Չէ, դա փախչես, դա արդեն ուրեմն ստեղծում է կենթանու մոտ, որ դու ոնց որ այս բառը հայերեն չեմ, դաբիչա ես, հա, որս է, դու վազում ես, ինքը հետևից է գալու է կենթանին, ուրեմն զգում է քո էներգիան, եթե դու քո էներգիայով ուրեմն այսպես ասած վաղ չես ցուցաբերում, կենթանին չի փորձի հարցակվի, կարա հաճա, բայց ավելի չի, ու ինքը կթողի, դա արդեն դու որպես լիդեր դոմինանտություն ես անում ու կենթանին դնում։ Եվ ասում ինչ պետք է աչքերի մեջ նայես, այդպեսի դնել։ Այո, աչքերի մեջ երբ որ նայում ես, դու իրան ուրեմն մարտահրավեր ես նետում։ Մարտիկ կան, երբ որ ձերքերում կա ինչ որ տոպ ռակ բան պրովոկացիա անելով, դա ավելի շատ է պրովոկացիա անում կենթանին։ Գորիլա չէ, արջի դեպքում։ Ես հիշեցի։ Ես ուզում եմ ասել, արջի դեպքում, հա, արջի դեպքում կամ պետք է ուժեղ ձայն հանես կամ մեռած դեպքում։
Եվ մի փոքր էլ կատուների մասին, ես կատուներ շատ եմ սիրում. Քանի կյանք ունեն վերջապես կատուները, դուք երկար ժամանակ նրանց հետ շփվում եք, գուցե տեսած լինեք նրանց մահերը եւ վերակենդանացումները։ Նայեք, հա, շատ է դեպքեր եղել, որ այս վերջերս ունենք դեպք կլինիկայում, որ մենք հույս ունենք, որ այդ կատուն չեր ապրի, այդ երկրորդ դեպքն է, որ գալիս է այդ կատուն մեր մոտ, ու իրան ձերմինատոր մեր անասնաբուժերը կոչեցին, որտեղ իր գլխին ինչ եկավ, ինքը այդպես շատ շտապ վերականգնվեց։ Կատուները, կատուների տարբերությունը շների, շունը մարդուն ճանաչում է մա հոտառությամբ, իսկ կատուն մարդուն ճանաչում է էներգիայի դաշտով։ Հիմնականում եթե վատ էներգիա կա, կատուները այդտեղ չեն մնում։ Կատուները ավելի միստիկ, այսպես կենթանիներ են, ունեն բուժիչ հատկություն, զգում են, ասենք, մարդու էներգիայով կարող զգան բժշկական խնդիրներ ունենալու փաստը։ Իսկ շները ավելի հոտառությամբ են մարդուն ճանաչում, եթե նկատել եք շնու գալիս է, սկսում է հոտով քաշել, իսկ կատուն նստում է եւ զգում է քու էներգետիկայի դաշտը։ Ինչպես ասում են, գալիս է նստում է այն հատվածին, որտեղ մարդ ցավ ունի։ Այո, դա հանից եկել է, որ ասում է ճնշում ունես, կատուն գալիս է, որ մա ճնշումը, դա իրականում կա ու կատուներին դեռ են հնուց, իրանք այնպես ոնց որ կատուներին օգտագործել են այդ բուժի հատկություններով։ Իրանց մասին շատ կա այտենց ուրեմն պատմություններ, շատ հետաքրքիր է։ Ու շատ գեղեցիկ են, ինչ խոսք, հայտ։ Այո, ու մարդիկ ասում են, որ ասեմ, մեր ցավոք մեր հայրենակիցների մեջ կատուների նկատմամբ դաժանությունը շատ-շատ է, շների մի քիչ, ասենք, նորմալ է ավել, բայց կատուներին տանել չեն կարող ու կատուների այդ դաժանության դեպքերը շատ-շատ է, էլի, ասենք, չեմ հասկանում ինչի։ Բայց ասենք, ես եղել եմ ինքս ուրեմն Իստանբուլում, հա, ասենք, այնտեղ կատուները համարվում են, այնտեղ էլ են ասում Աստծո Թաշկինա, այնտեղ էլ իրանց համար կատուն ոնց որ սուրբ է, ու կատուները ապրում են առանց խնդիրի ամենտեղ մտնելու, իսկ ցավոք Հայաստանում, եթե մի հատ կատու մտնի ինչ-որ մթերային խանութ կամ ինչ-որ մոտ, կատուն ուղղակի ոչնչացնի։ Դե ամեն դեպքում իրոք շատ ուրախ ենք, որ այս կարևոր գործի ետևում ձեզ նման մասնագետն է կանգնած, նախ մասնագետ, հետո արդեն նվիրյալ ոլորտի հետ կապված շատ ու շատ հարցեր, բնական է, որ ձեր պրոֆեսիոնալիզմով ու լավ ու ճիշտ մտածողությամբ կլուծեք։ Աստված օգնեցի ավելի քան կլուծենք, ուղղակի փոքր քայլերով, բայց առաջ գնում ենք։ Արդեն ավելի քան 5 տարվա գործունեություն ծավալում եք այստեղ ու ունեք բավականին չաջողություն։ Այո, նաև մեր գործունեությունը մենք փորձում ենք, ասում եմ, մարդու եւ կենթանու բալանսը պահել։ Մենք չենք ուզում քննադատել այն մարդուն, որ կենթանը չի սիրում, որտեղ պարտավոր չի սիրի, ուղղակի մենք խնդրում ենք, օրդորում ենք կենթանուն չվնասել։ Սիրելը դա դեռ չի նշանակում։ Հենց այսօր էլ դուք ունեցաք հրաշալի հաջողություն, սա կարող եք դիտարկեք, որովհետև 34 տարիների ընթացքում այսօր նա ես հասկացա, որ կա դրա բացատրությունը, որ մարդիկ կան հանձինին, որ ունեն ներքին ալերգիա կապված կենթանիների հետ։ Կփորձենք շտկել կենտրոնանալով հենց այդ խնդրի վրա։ Շնորհակալություն ձեզ, ամփոփենք արդեն, ուրախ ենք, որ ճանաչեցինք, ուրախ ենք, որ ձեր նախաձեռնությունը ներկայացրեցինք մեր հեռուստադիտողին, եւ նաեւ շատ կարեւոր քայլեր ապրելակերպի մեջ, թեկուզ կարեւորություններ, որոնք կծառայեն շուն, կատու եւ մարդ բարեկամությանը։ Այո, բարեկեցնելը ամենակարևորն է, քանի որ այո, ունենք խնդիր, բայց խնդրի լուծումը փորձում ենք տալ ու հույսով ենք կտանք, բայց դա ժամանակի արդեն խնդիր է։ Բայց այդ ընթացքում, այո, ուզում ենք, որ մարդը եւ կենթանին միաժամանակ ապրեն, եւ այդ բալանսը կարողանանք պահենք։ Եվ չմոռանանք, որ բոլորս Աստծո ստեղծած ենք եւ արագիտակ մեր տեղն ունենք։ Բայց նաեւ չենք ուզում, ուրեմն, անտեսենք այն մարդկանց, որոնք ասենք ունեն խնդիրներ, փորձում ենք իրավունքները հարգել։ Հարգենք, երբ այո, եւ առաջարկել նաեւ լուծումներ։ Լուծումներ, միանշանակ։ Հրանտ Դավոյանն է մեզ մոտ աղավարում, Հրանտ Ծարք հիմնադրամի տնօրենը, ում կրկին ասում ենք շնորհակալություն, եւ ձեզ հետ միասին շարունակում ենք մեր բարև երկրի ընթացքը, ռոպեներ անց խնդրեմ։